Հարգելի գործընկերներ, ժողովուրդ ջան, հանձնեցինք նամակը դեսպանատան բարձրաստիճան պաշտոնյային, Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանությունը հավաստիացրեց, որ առաջին օրվանից հետևում է այս գործի, գործընթացներին, դրա հետ մեկտեղ նաև ստացանք այն հավաստիացումները, որ այս գործը լինելու է Իրանի Իսլամական Հանրապետության ուշադրության ներքո և բոլոր գործընթացները, որոնք տեղի են ունենում, իրենք տեղյակ են և համապատասխան ձևով հարկ եղած դեպքում, հա, հետևողական են լինելու։ Իմ կողմից էլ ավելացնեմ, այո, երկու սրիկաների, երկու խարդախների, երկու, չգիտեմ, խուժանների երեսից ոչ մի պարագայում չպետք են առաջին հերթին, հա, բարի համբավը Գագիկ Ծառուկյանի, Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող գործընթացները, որոնք եւս մեկ անգամ կրկնեմ, քաղաքական բնույթ են կրում, չպետք է զարգանան։ Այո, սրիկաները, խարդախները չունեն ազգություն, միանշանակ, մեր վերաբերմունքը դեպի Իրանի եղբայրական ժողովուրդը չի փոփոխվում և այն խոսքերը, որը մենք լսեցինք դեսպանատանը, ավելորդ անգամ հաստատեցին, որ իրանական կողմը ոչ պակաս հետաքրքրված է այս գործի արդար հանգուցալուծմանը։